Շտապ լուր Արա Բաբլոյանից ինչ է կատարվել քիչ առաջ ՀԿՑ-ն Հայաստանի Հանրապետության հատուկ քնչական ծառայությունում քննվող քրեական գործի նախաքննության ընթացքում ձեռք բերված բավարարապացույցների հիման վրա Արսեն Բաբայանին մեղադրանք է առաջադրվել Հայաստանի Հանրապետության քրեական օրենսգրքի 38-ի 300-րդ հոդվածի առաջին մասով եւ 314-րդ հոդվածի առաջին մասով նախատեսված այն հանցավոր արարքների կատարման համար, որ նա 2018 թվականին հանդիսանալու Հայաստանի Հանրապետության ազգային ժողովի աշխատակազմի ղեկավարի տեղակալի պաշտոնակատար օժանդակել է մի խումբ պաշտոնատար անձանց կողմից Հայաստանի Հանրապետության սահմանադրական դատարանի լիազորություններին տիրանալուն, ինչպես նաև կատարել է պաշտոնական կեղծիք։ Նույն քրեական գործի շրջանակներում, որպես կասկածյալ է ներգրավել Հայաստանի Հանրապետության արժանահկին նախագահ Արա Բաբլոյանը իշխանությունը յուրացնելու կասկածանքով։ Ըստ առաջադրված մեղադրանքի 2018 թվականի փետրվարի 12-ին ՍԴ անդամի Թափուր Պաշտոնի համար Հայաստանի Հանրապետության ազգային ժողովի նախագահի կողմից առաջարկվել է Հայաստանի Հանրապետական կուսակցության խմբակցության падգամավոր Հրայր Թովմասյանի թեկնածությունը։ 2018 թվականի մարտի 2-ին ազգային ժողովը վերջինիս ընտրել է Հայաստանի Հանրապետության սահմանադրական դատարանի անդամ։ 2018 թվականի մարտի 1-ի դրությամբ եւ 2015 թվականի դեկտեմբերի 6-ի փոփոխություններով սահմանադրության 7-րդ գլխի ուժի մեջ մտնելուն մնացել էր շուրջ 40 օր։ Մի խումբ պաշտոնատար անձինք 6 տարի ժամկետով սահմանադրական դատարանի նախագահ ընտրելու, ուժի մեջ մտնող սահմանադրական կարգավորումներից խուսափելու եւ այդ պաշտոնում իրենց թիմակցին մինչեւ 70 տարին լրանարը պաշտոնավարելու հնարավորություն ընձեռնելու նպատակով։ Սահմանադրությամբ նախատեսված կարգի խախտմամբ զավթել են իշխանությունը սահմանադրական հիշյալ սահմանափակումը գործողության մեջ մտնելուց առաջ Հրայր Թովմասյանին 2018 թվականի մարտի 21-ին նշանակելով սահմանադրական դատարանի նախագահի պաշտոնում։ Նյութի աղբյուր Arm Time.am ԱԺ Հայաստան խմբակցության պատգամավոր Ագնես Ախամոյանն այսօր խորհրդարանում ասել է. «Երրորդ Հանրապետության մեծագույն ողբերգությունը իմ համար նոյեմբերի 9-ն է, ոչ թե մարտի 1-ը»։ Որ նոյեմբերի 9-ը Երրորդ Հանրապետության մեծագույն ողբերգությունն է, դա ոչ ոք վիճարկել չի կարող։ Բայց թե ինչու Ագնեսան մարտի 1-ը դնում է նոյեմբերի 9-ի հետ նույն նժարի վրա, դա արդեն չգիտեմ։ Որովհետև եթե նոյեմբերի 9-ը իսկապես ողբերգություն է, ապա մարտի 1-ը ձեր ուրախությունն է։ Մարտի 1-ը ձեր հպարտությունն է։ Ձեր կողմնակիցները, ձեր պատգամավորներն են հպարտանում, որ մարտի 1-ին արյուն են թափել։ Ասում են, տեսակ թե ինչ խելոք բան արեց Քոչարյանը, որ ժողովրդի ջարդ չկազմակերպեր, իշխանությունն էլ կկորցներ։ Սա էլ մարտի 1-ի ոչ իրագործությունը ջրելու նոր ձև է։ Սկզբից համեմատում էին Ղազախստանի դեպքերի հետ եւ հպարտանում, հիմա նոյեմբերի 9-ի հետ են համեմատում։ Դե որ այդպես է, միանգամից Օսվենցիզմի կամ ցեղասպանության հետ համեմատեք, ահագին պլյուսով դուրս կգաք։ Գրառումը կատարել է Սերիկ Գևորքյանը իր Facebook-յան էջում։ Շահերը իրոք դա են պահանջում, այն էլ ինչպես են պահանջում։ Հարց է միայն, թե հատկապես որ երկրի շահերը։ Տպավորությունը, որ ոմանց գլխում հայ-թուրքական սահմանը վաղուց բացվել է եւ նրանք կորցրել են պատկանելիության զգացումը, եթե ինչ-որ սաղմեր ունեցել են։ Վերջին կասկածը ամենևին մտածածին չէ, եթե նկատի առնենք, որ ԿՊ քաղաքական եւ մշակութաբանական հիմնարար դրույթներից է հայերը Կովկասյան ժողովուրդ են պնդում է։ Այս վերջին իր հերթին տանում է դեպի խիստ տոքսիկ մի իզմ, որը 97-ից ի վեր միաժամանակ քնած էր։ Մոռանանք իզմերին չհետևելու 2018 թվականի Փաշինյանի խոսքտումը, դա մոլորեցնող հնարք էր։ Իրականում նա ավելի ստույգ թիկունքում կանգնած քիոնյա ձեռնացությունները համառությամբ հետապնդում են հայտնի իզմի հերուն գնացող նպատակները։ Սխալ է մեր հերոսի մասին խենթի կամ կույր կատվակի պատկերացումը, նրա քայլերը առնվում են տեսական հիմնավոր հողի վրա։ Կա այն երկիրը, որի շահերի մասին խոսում է Նիկոլ Փաշինյանը նորմալացման առնչությամբ։ Եթե այդ երկիրը գոյություն ունի եւ Թուրքիան կամ Ռուսաստանը չէ, ապա այն պարփակված է Սարդարյան Տեր Պետրոսյան դոկտրինի տեսական կորպուսում։ Ոչ մի դատ եւ հատուցման պահանջ ազգային կամ միջազգային կառույցներից եւ ատյաններից։ 1915-ից 1923 թվականների Արյան ծովի եւ հողերի բռնազավթման վրա կառուցված Մոսկվա Կարսլոզան 1921-ից 23 թվականների պայմանագրային հենքի անվերապահ իրավական ճանաչում։ Հայաստանի Հանրապետության եւ հայ ժողովրդի հանդեպ բոլոր պահանջների անվերապահ եւ անհատույց ընդունում եւ բավարարում, երբ եւ ում կողմից էլ դրանք առաջադրվեն։ Ահա այդ երևակայական երկրի ողնաշարը, ով է բնակեցնում երանելի երկիր ռեզերվացիան։ Մարդկանց մի համայնք, որը պետք է բնութագրվի հայը սովորական ժողովուրդ բանաձևով։ Սովորականացման եւ բնորան միջակետ կառաջավոր Ասիայից աշխարհագրական եւ քաղաքական մշակույթային անջատման միջոցն էլ ահա Նիկոլական Կովկասացումն է։
Պարզ է, որ սեփական ոչնչացման հանդեպ հանդուրժողական ժողովուրդը ոչ այնքան սովորական, որքան ապուշ պետք է լինի։ Խնդիր է նաև, որ ոչ մի սովորական ժողովուրդ երբևիցե այսպիսի մոլերանդությամբ չի ոչնչացվել։ Մենք այդ ոչիրը չենք գործել, ով գործել է, կարող է մեղայի գալ, բայց Թուրքիայի Հանրապետությունը, թուրքազգը այդ խնդիրը չունեն, ասել է Էրդողանը։ Միանգամայն բնական է, որ երևակայական երկրի և ժողովրդի Տեր Պետրոսյանական բնորոշումը հուզիչ ներդաշնակության մեջ է գտնվում 1915-ից 23 թվականների վայրագությունների իրականացրած 3 հիմնական երկրներից առնվազն մեկի՝ Թուրքիայի ներկայիս ղեկավարության հետ։ Հայաստանը աշխարհին հայտնի է միայն 1921 թվականից, և հայերը Օսմանյան կայսրությունում առանց հայրենիքի դեսից դենից եկած թափառական ժողովուրդ էին։ Պնդումները պատկանում են հայ-թուրքական նորմալացման պահանջատեր Ռեջեփ Թայիփ Էրդողանին։ Մեկ այլ պահանջատեր արդեն Կասպիցի ափերից իր համոզմամբ հայերին այլևս օժտել է Հավերժ պարտված ժողովրդի անջնջելի խարանով։ Պաշտոնական Երևանի և Անկարայի ունիսոնը դեռ որևէ իրավական հանգրվանի չհասած, արդեն հուշկու հարված է հասցրել հայ Սփյուռքին։ Առանց Արևմտյան Հայաստանի սահմանակից Կարսի Բայազետի Նախիջևանի 1921 թվականի իրողություններից էլ վատթար պարտադրանքը հայկական որևէ դոկտրինալ ընդգրկում ինքնաբերաբար մղում է Կովկասյան պերիֆերիա։ Դա էապես վտանգում է հայության 10 միլիոնանոց, այսինքն ռեզերվացիայից դուրս մեծագույն հատվածի ճակատագիրը։ Այս առումով առանց հայկական ընդգծենք հայկական նախապայմանների, նույնիսկ սովորական դիվանագիտական հարաբերությունների հաստատումը խնդրահարույց է։ Կան հարաբերվելու այլ եղանակներ ավելի ցածր մակարդակի վրա։ Հակառակ դեպքում Սփյուռքը հայրենիքի խարիսխը կորցրած մակույկի պես ծվեն-ծվեն է լինելու մեկ սերնդի կյանքի ընթացքում։ Արամ Ակիլիկիա պատրիարքը տագնապում է. «Երիտասարդությունը սկսել է հեռանալ մեր կյանքից, մեր հավաքական կյանքը, մեր կառույցները»։ Բավականին կուր այն է բանակը զինաթափելու ժողովրդի պաշտպանական բնազդը և հմտությունը ապամոբիլիզացնելու, քյութեղ քյավաբի տոտեմը միակ դավանելի դարձնելու։ Տնտեսությունը ռուս-թուրքական կոմպրադորներին հանձնելու ծրագիրը առաջավոր Ասիայի պես շրջանում խաղաղության դարաշրջանի փոխարեն որևէ ժողովրդի տանում է ուղիղ դեպի բնաջնջում և ցեղասպանություն, մանավանդ հայերի նման սովորական ժողովրդին։ Նոր աղետից հետո արդեն նոր Տեր Պետրոսյաններն ու Փաշինյանները առաջադրելու են սովորական ժողովրդի իրենց տեսլականը, միայն թե ուղղելու այն հայ ժողովրդի ազգային զատիչ հազիվ նշմարելի հանգամանքը կրող ցաք ու ցրիվ մնացորդներին։ Տոքսիկ Տեր Պետրոսյանիզմի ևս մեկ իտերացիա հայ ժողովուրդը պարզապես չի վերապրի, եթե նկատի ունենանք, որ առաջինը կիրառվել էր նախորդ Դարաբաժանին, Միլետի սադիկային և ռուսական մետրոպոլիտային հավատարմության շրջանակներում։ Չկան ոչ տաճկաց պադիշահը, ոչ էլ ռուսաց ցարը, բայց ահա ամենակուլ իզմի դևը նորից բացել է իր գարշահոտ երախը։ Այս անգամ իդեմս դուխն իրեն կերած հոգևս ավակի, Նյութի աղբյուր լրագիր է եմ։ Դա են պահանջում մեր երկրի շահերը, տոքսիկիզմի պատանդը։